Ողջույն, շարունակում ենք աշխատանքը առաջինի եթերում։ Ես Ժիրայր Ոսկանյանն եմ, զրուցելու եմ բիզնես փորձագետ Նարեկ Ալեքսանյանի հետ։ Բարև։ Ողջույն։ Նարեկ, մեր զրույցը սկսենք Վարշավայի ֆոնդային բորսայի կողմից Հայաստանի ֆոնդային բորսայի 65.03% գնման մտադրությունների ուշագրի ստորագրումից։ Ասում են, որ հիմնական պայմանագրի ստորագրումը արդեն տեղի ունենա Հայաստանում հունիս ամսվա ընթացքում։ Ինչ է իրենց ենթադրում այս գործարքը, ինչպես է անդրադառնալու առհասարակ։ Առհասարակ սա կարելի է երկու հարթակում դիտարկել։ Թվում է, թե ինչ որ հետև կան մտավախություններ, ինչ որ մի բանի 65%-ը գնում են արտասահմանից, միգուցե դա վտանգավոր է, լավ կլինի մնար այդ ամենը Հայաստանում կառավարման։ Այո, կան ռիսկեր, բայց միևնույն ժամանակ մենք պետք է ողջունենք նաև դրական կողմը, որ միջազգային խաղացողներ են մտնում մեր ֆոնդային բիրժա, բորսա, և միգուցե սա կլինի վերջապես ռեստարտ այս ամենի, և մեր բորսան կսկսի աշխատել նաև, ինչու չէ, նաև տարածաշրջանային մակարդակով։ Բայց միջև բորսային անդրադառնալը, մենք շատ կարևոր է ասել, որ բորսան դա միջավայրն է, որտեղ ընկերությունները ինչ-ինչ գործակներ են կատարում, շատ կարևոր կլիներ, մենք անդրադառնայինք նաև կորպորատիվ կառավարման, ուրեմն մշակույթին, որը որ մեր խոշոր գործարարները, կարելի ասել, հա, կամ 1-2-ը մանավանդ, եթե կարող օտարերկրյա կապիտալով իհարկե միանշանակ իրենք անցնում են կորպորատիվ կառավարման, որովհետև դա առաջադեմ և ամբողջ աշխարհով ընդունված ֆորմատն է, հա, իսկ մնացածը գրեթե խուսափում են այդ երևույթից։ Սրանք կա օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներ, առաջինը դա նշանակում է, դե մենք շատ ընկերություններ ունենք, որոնք կարելի ասել ընտանյական կառավարման մեթոդներով են աշխատում, ու դա վատ չի, որովհետև նույն բանը կա աշխարհի շատ երկրներում, նույնիսկ այս վերջերս ուրախությամբ հետազոտում էինք Զիլջան ընկերությունը, որը մի աշխարհահռչակ, ուրեմն, կազմակերպություն է երաշտական, հա, աքսեսուարների արտադրման ոլորտում, հայկական արմատներով, 400 տարվա բրենդ, բայց միջև այսօր ինքը համարվում է ընտանեկան, հա, այսինքն դա չի նշանակում լավ կամ վատ, ընդհանրապես սա ինչ-որ մի հատ նոր մշակույթ է, կորպորատիվ կառավարման մշակույթը, մենք ինչ ենք համարում կարևոր Հայաստանի համար, որովհետև այս ֆորմատի մեջ կարևորվում է մասնագետը, այսինքն մենք կարելի ասել հիմա լուրջ խնդրի առաջ են կանգնած, ձեր հարցը բացեց շատ խորքային խնդիր գործարարության մեջ, գործարար համայնքի մեջ, որտեղ մենք հիմա կանգնած ենք 90-ականների գործարար ֆորմատների ժառանգափոխության շրջանում, մենք դա անտեսում ենք, բայց շատ լուրջ երևույթ է, որովհետև առելի մեծ կապիտալ, որը որ մեր հայրենակիցները 90-ականներին սկսել են գործընկերներ եւ այլ, հիմա այդ ամենը փոխանցվում է, այսինքն փոխանցվում են ժառանգներին, եւ այդ ժառանգափոխության ժամանակ ամենակարևոր բանը, հա, դա կորպորատիվ կառավարման մշակույթն է, որովհետև վտանգի տակ են մենեջերները, թոփ մենեջմենթ ընկերության եւ այլ, եթե այդ ամենը կա, իսկ բորսան դա, այն որ ասում եմ, վերջն է, հա, շուկան է այդ ամեն ինչի, որպեսզի դու ինչ-որ արժեթղթեր հրապարակես, բաց վաճառքի դնես, միգուցե սա քայլ է նաև, մենք արդեն մոտ մի 20 տարի է լսում ենք նրա մասին, որ ունենալու ենք, ուրեմն, դայասպորա բոնդ, բոնդերի հրապարակում եւ վաճառք, դրա պահանջարկը կա, բայց այդ ամենը պետք է լինի շատ գրագետ, որովհետեւ ինքներս տեսանք, հա, ինչ ոչ լավ արձագանքներ ունեցան, ուրեմն 44-օրյա պատերազմից հետո հիմնադրամի հետ, հա, համահայկական հիմնադրամի հետ եղած, այսինքն շատ կարևոր է, որ այս եւս հետաքրքրությունը, որը կա մեր սփյուռքահայերի կողմից, մեր բարի, մենք եւս գրագետ կարողանանք ձևավորենք, որ այդ պահանջարկը ճիշտ արդյունքի տա, գահասնի։ Այդ դեպքում ինչու է մեզ ամ դժվար տրվում այդ մշակույթին անցում կատարել, ինչն է մեզ հիմնականում խանգարում, գուցե այստեղ, չգիտեմ, նոր գործիքների կիրառման անհրաժեշտություն կա, գուցե կրթության պակաս, ի՞նչն է խնդիրը։ Ամբողջովին ճիշտ եք, այս ամենի ինչ կա շատ օբյեկտիվ է, ես հարգելի ժրեր կուզենայի, որ մենք մի քիչ ամեն ինչը, եթե կա ոչ դրական, հա, մենք սովոր ենք այդ ամենին կպցնենք ինչ-որ հայկական պիտակ ու ասենք, դե մենք հայերիս մոտ
ամբողջ աշխարհն է անցել սա էվալյուացիոնը, այսինքն մենք պետք է գիտակցենք, որ դժվարությամբ մի բան ստեղծած գործարարը, որ անցել է առելի մեծ փորձություններ, ախր եթե մենք վերցնենք 30 ամյա պատմություն ունեցող ցանկացած Հայաստանում բրենդ կամ ձեռնակատիրություն, դուք մի հատ մեկ վարկյան նայեք, տեսեք, թե 2 տարի մեջ մեկ այդ ընկերությունը ինչ սնցումների մեջով է անցել, բայց մնացել է, չէ՞, մենք նույնիսկ, չգիտեմ, չունենք երևի փողնախարար, հա, որ 30 տարի աշխատել է, հա, կարելի է այդպես մատերի վրա հաշվել, հա, այսինքն 1-2, բայց առնի մեզ գործարար համայնք այդ ցնցումների մեջով անցել են, ու այդ ցնցումները եղել են թե օբյեկտիվ, թե սուբյեկտիվ, թե հայաստանյան պատմություն, թե գեոպոլիտիկ, թե լրատված եւ այլն, բայց ու հենց այդ վախն է առաջացել, իսկ ես կկործանեմ թե ոչ, միգուցե արժի փոխանցել, որովհետև երբ որ մենք անցնում ենք կորպորատիվ կառավարման համակարգին, այսինքն տնօրինների խորհուրդ, այլ ուրեմն մասնաճաշակներ ունեցող անձինք, եւ ինչ որ մի ձեւ արժեվորում ենք արդեն top management-ին մեր ընկերության, հա, գործադիր տնօրեն, տնօրինեն եւ այլն, որոնք արդեն այդտեղից սկսած ավելի երկար են սկսում կառուցել հարաբերությունները ընկերության հետ, այդ վախը կա, այո, նաեւ կա վախը չիմանալու հետ կախված։ Այստեղ մենք առելի մեծ բաց ունենք եւ ես մեծ հույս ունեմ, այս վերջերս Հայաստանում մեծ բում է ապրում տարբեր գործարար միությունների ստեղծումը, նա վերջի մենակ 7-8 ամսվա մեջ 3-4 հատ բացվել են, հա, եւ սա շատ ողջունելի է, ինչու, որովհետեւ ինք իր հերթին կբերի իմ կարծիքով նաեւ գործարար մշակույթը կփոխվի եւ մարդիկ այլ կերպ կսկսեն դիտարկել իրենց գործը, որովհետեւ միևնույն է փոխանցելու ես, միևնույն է, այստեղ պետք է մի քիչ ոտրասումա ծերմիններից անցնենք, հողին կպնենք եւ մարդկանց լեզվով, հա, ավելի բարձր խոսենք, միևնույն է, այդ բիզնեսը ինչ որ ժամանակ հետո ստեղծողը պետք է փոխանցի, ում պիտի փոխանցի, իր որդուն, տնօրենին, ու այստեղ հենց այդ լուծումն է գալիս, կորպորատիվ կառավարման համակարգերը եւ ինչու ոչ նաեւ այլ մեթոդներ, որտեղ որ կարելի ասել ռիսկերը նվազեցնում են, որովհետեւ մի հոգու չես փոխանցում եւ այդ մի հոգու չի կախված հետո լինելու 3-4 հազարանոց ընկերությունը, որը որ այսօր մեկ անձից է կախված։ Կարևոր է այսքան գրագետ եւ սահուն փոխանցում։ Իհարկե, ու այստեղ հետո դուք լավ եք ասում կրթություն, մենք պետք է նաեւ դիտարկենք, որ գործարար համայնքի համար օրակարգը ամբողջովին ինքը ոչ տնտեսական է եւ ոչ գործարար է։ Մեր ցավոքսի մեր երկրում օրակարգը մի հատ է քաղաքական։ Այսինքն մենք արտանանում ենք քաղաքական նորություններով, ավարտում ենք քաղաքական, եւ նույնիսկ եթե մարդիկ ասում են քաղաքականությունով չենք զբաղվում, զբաղվում են, ասում են եթե չես զբաղվում, ուրեմն քաղաքականությունն է քեզանով զբաղվում, այսինքն այդ դա կա, բայց շատ կարևոր է այստեղ նաեւ հաշվի առնել, որ հարկատուն գործարարն է, եւ մենք շատ կարևոր նաեւ ունենք առաքելություն, որ այդ այն որ մանավանդ մեր երկրում կան շատ հետաքրքիր գործարար ուրեմն unit-ներ, որոնք որ տարածաշրջանում կամ ԵԱՏՄ-ում իրենք իրենց հայտը ներկայացրել են եւ արկայուն են, շատ կարևոր է որ այդ ամենը դառնան օրինակ, իրենք հենց առաջինը սկսեն անել եւ հետո դա օրինակելի դառնա բոլոր մնացած միջին բիզնեսների համար։ Բայց քաղաքական, այսպես ասենք, բաղադրիչը եւս չեն կարող լիովին անտեսել, որովհետեւ քաղաքական ցնցումներից գործարար սեգմենտը բնականաբար ազդվում է։ Եվ հիմա էլ դուք նշեցիք, որ օրինակ եթե պատկերացնենք բիզնեսը այս 30 տարվա ընթացքում X բիզնեսը ինչ ֆորս մաժորների միջով է անցել եւ դիմակայել է, հիմա էլ կան ցնցումներ ոչ պակաս եւ բավականին մասշտաբային, այս դեպքում կա լրացուցիչ, ինչ որ աջակցության, գործիքակազմի, խորհրդատվության, ինչ որ ուղենիշներ տալու անհրաժեշտություն։ Եթե վերցնենք օրվա թելադրանքով, հարգելի ժայր, մենք չպետք է ուղղորդվենք, որովհետև գործարարը ինքը կառուցում է հարաբերությունները երկրի հետ, տարածաշրջանի իր աշխատակիցների հետ 3-5-10 տարով, դրաမှာ եմ ասում, սա երկար հարաբերություններ է, ու մենք պետք է մի հատ հասկանանք այդ մարդուն, հա, հասկանանք այդ միություններին իրենք ինչով են զբաղվում, հա, որովհետև ասել հիմա այս պահին օրինակ, հա, մենք ուրախանում ենք, որ ինչ-ինչ արտասահմանյան ընկերություններ Հայաստան են գալիս, բայց միևնույն ժամանակ մենք արդյոք մենք գիտակցում ենք, որ շատ դժվարությամբ այսօր ուրեմն մենք ունենք խիստ կադրային ուրեմն խնդիր մեր երկրում, հա, եւ կարելի ասել երկու խոշոր ուրեմն համայնք
paikharum en masnagetneri hamar bankayin volorte yev teghekatvakan volorte aitskan ait ekerutyunere kgan ait volortnes la masnagetnein ktanen irank arantsenel yegats uremen khani vor bankayin volorte mer yerkum shat bavakanin gragets zargatsats e yev irank hayt nerkayasetsin vor irank darnan fintech yev hetevabar aveli nerarretsin norarakan tekhnologiyanere yev inch ha gitelikner unetsokh masnagetnerin nuyn hayte grete nerkayasrets uremen Արդեն տեղեկատվական տեխնոլոգիաներում աշխատող ընկերությունները իրենք նաև սկսեցին ինչ-որ ֆինանսական ծառայություններ մատուցել, հա, եւ հետեւաբար այստեղ խաչվեցին իրենց հետարքությունները, եւ բայց կադրերը նույնն են։ Եվ մենք հիմա իրենց հլը չենք բավարարել, իրենց աճը դեռ չի բավարարվել։ Մենք մի հատ էլ խաղացող եմ մտնում արտասահմանից, որը որ գալիս է եւ ասում է, ես հիմա լավերին կվերցնեմ, իսկ դուք ում հետ կարում եք այնտեղ դուք ինքներդ։ Այսինքն սա շատ կարեւոր է, որ մենք երբ որ գալիս է, ու սա շատ դրական բան է, երբ որ գալիս են միջազգային խաղացողները Հայաստան, բայց եկեք ամեն ինչ անենք, որպեսզի իրենց կապենք նաեւ կրթական ոլորտի հետ։ Այսինքն պարտադրենք, որպեսզի իրենք ունենան իրենց լաբորատորիաները, պարտադրենք, որպեսզի իրենք, հիմա թվում է թե մի քիչ կոշտ է հնչում այս ամենը պարտադրելը, նույնը որ ասում է պարտադրի, բայց ոչ պարտադրված, այդ է ինչ որ ձեւ, այսինքն ստեղծենք պայմաններ, որպեսզի իրանք նույն Գյումրիում, Վանաձորում լաբորատորիաներ ստեղծեն եւ պատրաստեն կադրեր, որովհետեւ աշխարհը այն տեմպով որ զարգանում է, մենք այսօր ունենք խնդիրներից ամենամեծը, որ ժամանակակից տեխնոլոգիաները տեղեկատվական ոլորտից, որտեղ որ բավականին լուրջ արդյունքներ ունենք լավ Հայաստանում, տեղափոխվեն ռեալ սեկտոր։ Հակառակ դեպքում, հա, այսինքն մեր գյուղատնտեսությունը, թեթև արդյունաբերությունը եւ այլ վերամշակում ապրանք իրենք զուրկ են, այսինքն Հայաստանում կան ընկերություններ, ում ծառայությունները Հայաստանի համար չեն։ Այսինքն մենք այստեղից իշխում բան ծառայություն ենք մատուցում Միացյալ Նահանգներ, բայց հենց մեր երկրում նույն ընկերություն կա, որը նույնիսկ տեղյակ չի, որ կարելի է թվայնացնի իր բիզնեսը եւ ունենա ինչ-ինչ արդյունքներ, հա, այսինքն սա շատ կարեւոր բան է, որ այդ ձեր հարցի պատասխանն է, արդյոք մենք անելիք ունենք։ Այո, մենք ունենք անելիք ամենօրյա ռեժիմով դաշտ ձևավորել ու երկար խաղի կանոններ պահել, որովհետև սա է ամենակարևոր հարցը, որ երբ որ գործարարը կզգա, որ ցանկացած փոփոխություն, ցանկացած ցնցում, պարզ է, մենք բաներ կան, որ մեր կողմից կառավարել չի, այսինքն դժվար է, այո, մի բան օբյեկտիվորեն շատ հարցեր կան, որ Հայաստանում չեն, բայց գործարարը պիտի զգա, որ կոնկրետ պատասխանատուներ իրենց կողքին են, իրենց հասկանում են։ Երբ դուք խոսում եք կադրերի մասին եւ նշում եք, որ կայացած ընկերություններ եւ այլ լաբորատորիաներ բացան, սա անեն, անեն, այստեղ դուք նկատի ունեք, որպեսզի այդ ընկերությունները ներգրավվեն ֆորմալ եւ ոչ ֆորմալ կրթական process-ների մեջ, եւ որակյալ կադր ասելով, հա, ոչ թե ուղակի կադր, այլ որակյալ կադր ասելով, մենք հասկանում ենք նաեւ անձինք, որոնք տեսական կրթությունից կամ ակադեմիական կրթությունից զատ ունեն նաեւ որոշակիորեն փորձառություն։ Այո, մենք նկատի ունենք ֆորմալ եւ ոչ ֆորմալ կրթությունը, բայց միևնույն ժամանակ շատ կարեւոր է այսօր ասել, որ արդեն տեխնոլոգիաները այնպես են զարգացել, որ ընդամենը 6-ից 8 ամսվա ընթացքում կարելի է ցանկացած բազային գիտելիք ունեցող երիտասարդին վերապատրաստել ինչ որ մի ձև, հա, այսինքն տեղավորել տեղեկատվական տեխնոլոգիաների դաշտում, ֆինտեխ դաշտում եւ այլն, այսինքն այդ փորձը կա, դա կիրառելի է, ուրեմն նույնիսկ կան մոդուլներ, որոնք խոշոր ընկերությունները անում են, հա, լավ կլինի մեր համար, մեր երկրի համար դա է ամենակարևոր, եթե մենք ասում ենք, որ մենք հավելյալ մեծ արժեքով տնտեսության եւ արտադրանքի, հա, կողմնակիցն ենք, մենք առաջի հերթին պետք է այդ բազան ստեղծենք, որովհետեւ եթե չկան մեծ քանակությամբ, հա, այսինքն մասնագետներ, որովհետև մենք նախադրյալ ունենք, տեսեք, ինչի՞ ես տենց համոզված ասում, հա, որովհետև շատ երկրներ կան, որոնք թողսագովաշ չէ ինչի, բայց կերազային թումոյի պես բան ունենային։ Ունենք, չէ՞, որ ախր չէ՞ որ մենք բերում ենք արտասահմանից մարդկանց եւ զարմացնելով ցույց ենք տալիս եւ մարդիկ ապշած են մնում եւ այս ամենը, ու բայց դա չէ՞ որ արդեն շարժում է։ Այսինքն այն ինչը հատում է 15,000 թիվը, դա արդեն շարժում կարելի է դիտալ։ Հիմա եկեք մի հատ նայենք այդ երեխաների աչքերով, այսինքն իրենք մինչև 18-19, եթե չեմ սխալվում, 19 տարեկան են։ Բա հետո ինչ են անում այդ երեխաները։ Այսինքն տեսեք, մենք իրանց մոտ առնչվում ենք սեր դեպի կրեատիվ տեխնոլոգիաներ, հավելյալ արժեք, իրենք համայնք դառնում են ինչ-որ համայնք, այլ կերպ են նայում այս ամենին, եւ մենք 19 տարեկանում ասում ենք, կամ դուք ստարտափներ ստեղծեք,
cam եղած ընկերություններում տեսեք փորձեք փորձ ձեռք բերեք նոր եկեք մի հատ էլ հավելյալ սովորեք այսինքն հետո կյանք հավելի գնալով բարթանում է ու հետո ասում դու դառնում ու մտնում ես առորիայի մեջ հա այսինքն փոքրիկ բուդայի պատմությունն ալ մա 14 տարեկանից հետո դու առաջվում ես իրականության հետ որպեսզի մենք այդ անցնցում այդ ամենը լինի իսկ շատ կարևոր է որ բոլոր ուրեմն թե դա կլինի սոցիալ պատասխանատվության ծրագրերի շրջանակում Այսօր բիզնեսն էլ ունի իր մոտ սոցիալական պատասխանատվության ծրագրեր։ Դա կարող է միգուցե դրա շրջանակում լինի։ Միգուցե սա լինի ինչ-որ հարկերի տեսքով, հա, ինչ-որ կարելի ասել մեղմացումներ, եթե ստեղծում են կրթական մոդուլներ եւ այլն, եւ մարդկանց 2-3 ամիս սովորելուց հետո 6 ամիս իրենց մոտ պահում են եւ այլն։ Այսինքն, գիտեք ինչ, եկեք պահի տակ իմպուլսիվ առաջարկներ չանենք, բայց այն, որ մոդուլները կան, կիրառելի են եւ աշխարհում փորձը կա, դա միանշանակ։ Մենք ընդհանրապես պետք է գիտակցենք, որ այդ խնդիրը կա, որովհետև հետո առնչվելու ենք մեր շատ ունիկալ բանի հետ, այսինքն երբ որ մեր հայկական ընկերությունները ստիպված, հա, ինչ որ մի բան պահելու են Հայաստանում, մնացածը տեղափոխելու են Հնդկաստան, որովհետև շատ մեծ տեմպերով աճում է, հա, այսինքն նու չեմ ասում մնացած երկրները, հենց կոնկրետ մատնանշենք Հնդկաստանը, բավական, որովհետև մեզ նաև մրցակիցեր Ուկրաինան է այդ հարցով։ Այո, շատ լուրջ ուրեմն տեղեկատվական ոլորտում ուներ ներդրում, հիմա իհարկե իրադարձությունները չգիտեմ ոնց է փոխել, բայց տեսեք հետարքիր, օրինակ 16-ից 18 թվականում եղավ հետարքիր թռիչկային աճ Բելարուսիայում արեստական բանականության ոլորտում եւ այսինքն իրենք կարողացան 2 տարվա մեջ դաշտ այնպես վերազինել, որ 1000-ից ավել ընկերություն նախ հիմնվեցին եւ 600 ընկերություն տեղափոխվեցին Բելարուս աշխարից։ Հիմա մեր խնդիրն է, որպեսզի մենք անենք, որպեսզի չգնան այստեղից։ Ապրեք, այդ մեր նպատակը պահել մեր ոնց եւ բերել միջազգայիններին, որպեսզի Հայաստանը վերջապես ոչ թե խոսքով, այլ գործով դառնա խաշմերուկ, հա, տեխնոլոգիաների գործարար, որտեղ մենք այսօր ամեն ինչ պետք է անենք, որ մեր երիտասարդները մեր երկրում մնալով, հա, իրենք նաեւ մասնագիտորեն աճեն, որտեղ միայն հայրենասիրությամբ եւ ամինչով ասել դուք պետք է մնաք, եկեք իր մարդու մասին է պետք է մտածենք, ինքն էլ իր հերթին պետք է աճի, ինքն էլ պետք է մրցակցային լինի, մանավանդ այսօր աշխարհը շատ գլոբալ է եւ երկու քայլով ինքը կարող է համեմատել իր հմտությունը հնդիկ մասնագետի հետ, ուկրաինացի, ղազախ, ռուս եւ այլն, այսինքն եւ այդ դաշտը մեր համար շատ կարեւոր է եւ հետեւաբար եթե ասենց այսպես մեծ ակնարկով վերադառնանք ձեր առաջի հարցին, միջազգային խաղացողի մուտքը Հայաստան միայն ողջունելի է, եթե գալու է նաև միջազգային բիզնես մշակույթը։ Այո։ Մենք այսօր դրան պետք է ուշադրություն նայենք, այսինքն եթե գալիս է բիզնես մշակույթ, միայն նշանակ ուրախ ենք։ Տեսեք ինչ հետաքրքիր բան եղավ մեր հորիկա սեգմենտում, հա, հյուրընկալության ոլորտում։ Ընդամենը 2.5 տարվա մեջ, հա, մեր սիրահայ բարեկամները, երբ որ ինչ-ինչ պատճառներով ոչ, հա, դրական, ասենց ասենք երկրի իրավիճակից դուրս գալով Հայաստան եկան, իրենց հերթ բերեցին նաև ինչ-ինչ մշակույթ եւ ամբողջ կարելի ասել ռեստորանային բիզնեսում հեղափոխություն կատարվեց։ Ոչ մի պետական ծրագիր այդտեղ չի աշխատել։ Ոչ մի մասնագետներ դրսից չեն եկել։ Ինքնին կազմակերպեց, որովհետեւ գործարար համայնքը ունեցավ այդ 3-4 տարին հանգիստ պլանավորի եւ կարողանա ինչ-որ բաներ անի։ Եվ մենք այսօր կարելի ասել ունենք հյուրընկալության ոլորտում լավագույն առաջարկը տարածաշրջանում։ Շատերը գալիս են Հայաստան եւ զարմանում են մեր սրճարաններից, ռեստորաններից եւ նույն բանը չտեսնելով Վրաստանում, այսինքն բայց այնինչ Վրաստանի թիվը պետք է ավելի բարձր լիներ։ Իսկ արտահանումների մասով, ինչ ռիսկեր, հնարավորություններ ունենք այս իրավիճակում։ Հաշվառելով են բոլոր խնդիրները, հա, շուրջ բոլոր խնդիրը։ Ոնց անենք, որ միջի դրական լինի, հա։ Երևի ասենք, որ խնդիրները միջի լինելու են։ Եվ մենք պետք է սովորենք, որ այսուհետև շատ կարևոր է, որ չի լինելու ճգնաժամի սկիզբ, ավարտ եւ այլն։ Մենք մտնենք մի հատ փուլ, որ մշտապես, հա, այսինքն ինքը կայուն ճգնաժամ է, այո, եւ հետեւաբար ճգնաժամային կառավարումը եւ փոփոխությունների կառավարումը պետք է դառնա մեր դրոշակը։ Ինչ ասա նշանակում, հա, այսինքն շատ կարևոր է, որ եթե մենք ասել ենք մեր համար կարևոր ոլորտ է համարվում արտահանումը, դա փաստաթղթից արագ կերպով անցնի ուրեմն գործնական դաշտ։ Մենք այսօր վտանգները արտահանման ոլորտում տեսնում ենք 2 տեսակի։ Առաջինը դա արտաժույթի հետ կախված է, որովհետև մեր ապրանքը ա թանկացել է, բայց դա կախված է նաև նրանից, որ հենց բուն միացյալ նահանգներում
inflația ca ha dolari mod 15%. Հետևաբար միայն մեր կենտրոնական բանկը այդ ամենը չի կարող անոր կառավարել, այստեղ օգնել է պետք։ Եվ երկրորդ կարևոր բանը, որ մեր գործարարը այսօր Հայաստանում առաջացած ուրեմն հոսքերի զբոսաշրջիկներ եւ այլ ակտիվությունների հաշվին իրեն ավելի ձեռնատու է ապրանքը սպառել հայկական շուկայում։ Պահանջարկը մեծացել։ Իհարկե առաջացել է ինչ-որ պահանջարկ, ավելացել են մարդիկ, այսինքն եւ ավելացել է պահանջարկ այն ապրանքների վրա, որոնք որ ինքը առաջ պետք է տաներ Մոսկվա վաճառեր։ Հետևաբար ինչի տանենք այդ ապրանքը Մոսկվա վաճառի, թե ամեն ինչը կարող ես թե վաճառել։ Բայց դա նաեւ չի մեղմում գնաճը։ Տեսեք, ամենակարևոր մեծ խնդիրը հենց այն է, որ մենք չէ որ այն բաները, տաղավարները, որ մենք հասցրել էինք գravel եւ մնալ, արտահաման շուկաները, որ վերցրել էինք, չնայած իրանք դες բավականին մեծ չեն, հա, Հայաստանի պարագայում ինքը մեծ է թվում, բայց եթե մենք նայում ենք, որ մեր 80% վերամշակված ապրանքը մենք վաճառում ենք Ռուսաստան, ԵԱՏՄ կամ Ռուսաստան, իսկ Ռուսաստանի պարագայում մենք գրեթե 70% վաճառում ենք Մոսկվա եւ կենտրոնական ֆեդերալ օկրուգ, հա, այսինքն մեր ապրանքը չի հասնում Տյումեն, Նովոսիբիրսկ, Եկատերինբուրգ եւ այլն, այսինքն մենք ամեն ինչը սպառում են 20 միլիոն։ Իսկ եթե այդ 20 միլիոնի մեջ հաշվենք, որ կա 2-ից 3 միլիոն հայ, այսինքն կարելի է ասել, մեր արտահանումը շատ մեծ վտանգի տակ է կանգնած, եթե մենք հանկարծ ինչ-որ տեղ պահի տակ ունենալով գայթակղություն տեղի շուկայում ապրանքը սպառել, արագ գումարը վերցնել, որտեղ դոլարը դեռ ցածր է, իսկ ես դոլարային պարտավորություն ունեմ բանկում եւ այլն, արագ հում քառնեմ, պարտքը սփագեմ եւ այլն, այսինքն մենք պետք է ամեն ինչ անենք, որ հանկարծ հա չկործանենք երկար տարիներ ձեռբերված մեր հնարավորությունները, այդ գոնը եղածը, այդի առաջինը, երկրորդը, տեսեք, մենք մի քանի անգամ դրա մասին խոսել ենք, հա, այսինքն մենք ասում ենք դարը փոխվել է, վարկագիծը փոխվել է, մարդիկ ուրիշ են դարը, բայց միևնույնը մենք չկանք այդ դաշտում, այսինքն էլեկտրոնային վաճառքի հարթակներում, որը որ կարելի ասել, ինչ որտեղ ոնց որ հատուկ մեր համար է ստեղծված, այսինքն e-commerce ֆորմատը կարելի ասել Հայաստանի համար դա նվեր է, որովհետև դու կարողանում ես քո ապրանքը վաճառել առանց տեղադրելու 75,000 կետ, որը մեր համար լուրջ խնդիր էր, որովհետև մենք պատկերացեք, մենք մտնում էինք ինչ-որ մի հատ խոշոր սուպերմարկետ 15,000 եւ ինքը ասում էր՝ «Բեր ամեն մեկից 5 հատ բեր ինձ, որ ես դնեմ, տեսնեմ դա վաճառվում է թե ոչ»։ Ես պետք է 75,000 ապրանք ուղարկեմ 60 օրով, որ տեսնեմ կվաճառվի թե ոչ։ E-commerce-ի դեպքում դա կայք է, նկար։ Ես ընդամենը 4-5 հատ պահեստում պետք է այդ ապրանքը ունենամ, պատրաստի, որ ուղարկեմ, ոչ կարամ արագ համալրեմ։ Կարելի էլ դա մեր համար նվեր էր, ոմանամատ մեր միջին բիզնեսի համար, եթե ու մեկ էլ, եթե համախմբվի փոքր բիզնեսը, որտեղ փոքր բիզնեսն է կարող համախմբի ընդհանուր բրենդով կարողանա դուրս գա։ Սա հնարավորություններից մեկն է, շատ կարևոր։ E-commerce-ը ճիշտ գրագետ օգտագործել, ոչ թե ստեղծել Հայաստանում կայք եւ փորձել աշխարհին վաճառել, այլ որովհետեւ դա շատ երկար ճանապարհ է լուրջ աշխատանքով, այլ այսօր տեսեք դաժե հետարքիր տրենդ կա, եւ կուզենամ քիսվեմ մեր հայրենակիցների հետ, որ տեղային ուրեմն e-commerce հարթակները սկսել են հետ վերցնել իրենց դիրքերը, այսինքն ժամանակին Amazon-ը, eBay-ը եւ մնացածը շատ լավ վերցրեցին իրենց դիրք, բայց հիմա վերադարձն է եկել, լոկալներն են սկսել շատ լավ աշխատել, այսինքն Գերմանիայում լոկալ իր e-commerce հարթակը, Ֆրանսիայում իր e-commerce հարթակը, ինչու՞, որտեղ ինքը ավելի լավ գիտի իր երկրում մարդկանց վարկագիծը, սպառման ուրեմն ապրանքները եւ նախասիրությունները, եւ ավելի ճիշտ ու գրագետ է աշխատանքը կազմակերպում, քան դու կարող ես ընդհանուր ստանդարտների տակ բոլորին առաջարկել ինչ-որ լուծումներ։ Ուրեմն կարելի ասել երկրորդ տրենդը դա e-commerce-ն է, եւ ես հույս ունեմ, որ այն գիծը, որ մենք գնում ենք նույնիսկ Wildberries-ի դեպքում, հա, մոտակա ամիսներին մենք չենք բավարարվի ուրեմն Հայաստանից Հայաստան առաքումով, որով Wildberries-ը բացեց այս տարի, նո այս վերջի շաբաթը, այլ կունենանք ավելի ռեալ ու գրագետ աշխատանք ԵԱՏՄ ամբողջ տարածքով, որովհետև մեր միջին բիզնեսի համար դա ունիկալ հնարավորություն է։ Դե հուսանք, այսինքն կարող ենք նաև հետևություն անել, որ թեկուզ ճգնաժամային իրավիճակներում կարևոր է, որ բզի իրավիճակը պահես կառավարելության սահմաններում, իսկ դրա համար անհրաժեշտ գործիքները կան, եթե կա կրթություն, գիտելիք, հմտություն եւ կարողություն։ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ, շատ հետաքրքիր ձևով ավարտեցիք, այսինքն շնորհակալ եմ ձեր նաև
եզրակացության համար, որ այո, ամեն ինչի հիմքում վերջում գալիս է կրթությունը։ Մենք վերջապես պետք է նայենք ոչ թե իրեն որպես սոցիալական ծախսերի ինչ-որ մի հատ բաղադրիչ, այլ եթե ոչ կարծել մեր ապագա տնտեսական աճի շոգեքարշը պետք է դառնա։ Կրթությունը շատ կարևոր բան է, և մենք պետք է կրթությանը ուշադրություն դարձնենք և առաջերտին համագործակցելով գործարար համայնքի հետ։ Միջոցային կրթությունը արդեն արդյունք առարկայական ներկայացնում է։ Այո, որտեղ գործարար համայնքը այսօր ունի այդ պահանջները և կարող է ընդամենը մենք մնում է կառուցենք այդ ընդհանուր պահանջարկ, որպեսզի մեր երիտասարդները արագ տեմպով, արագ կրթվելով, արագ անցնեն գործի և դառնան մասնագետներ, իրենք էլ իրենց համար չունենան այն գլխացավանքները, որ այսօր կա։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, տաղավարում բիզնես փորձագետ Նարեկ Ալեքսանյանն էր։ Շարունակեք հետևել մեր աշխատանքին։